Այսօր այցի նպատակը հունիս 1-ին օրով հանդիպել երեխաների, ովքեր որ գտնվում են պետության խնամքի ներքո եւ նրանց համոզվածությունը տեսնել, արդյոք իրեն գիտեն այս մասին, որ պետությունը պարտավոր է պաշտպանել իրենց իրավունքները եւ ապահովել իրենց երջանիկ մանկությունը։ Գոնե այդքանով, որքանով որ կարող է մեր պետությունը այսօր դա իրեն թույլ տալ եւ ինչ միջոցներ պետք է ձեռնարկի, որպեսզի կարողանան պաշտպանել մեր երեխաները։ Մենք պարզ է, որ երեխաները այս հաստատությունում գտնվող ավելի կարիք ունեն մեր հոգացության եւ այդ առումով ես ուզում եմ համոզվել, որ երեխաները անկախ նրանից որտեղ են գտնվում եւ ինչ միջավայրում են գտնվում, իրենք համոզվածություն ունենան, որ մեր պետությունը անելու է եւ պարտավոր է անել ամեն բան, որպեսզի իրենք լինեն պաշտպանված եւ իրենց իրավունքները լինեն պաշտպանված եւ հարգված։ Տիգինյան, մանկատների բեռնաթափման հետ կապված ինչ կասեք, ինչ փուլում է գտնվում ու ինչ աշխատանքներ են իրականացվել։ Այդ ծրագիրը իրականում նպատակ ունի երեխաներին երեխաներին ուղղորդել դեպի ընտանիքներ եւ ապահովել նրանց մանկությունը եւ այսպես հասունացում ընտանիքներում, ինչու, որովհետեւ կարեւոր է, որպես երեխաները ունենան ընտանեկան խնամք, դրան փոխարինող երևի թե ոչինչ չկա եւ նպատակը իրականում դա է, բայց մենք պետք է իմանանք, որ այդ ճանապարհը այսպես ինքնանպատակ չէ այդ միջոցառումը, եւ նախ եւ առաջ պետք է ապահովենք այն պայմանները, որտեղ որ երեխաները գնալուց կարողանան ստանալ այն անհրաժեշտը, որ իրենց համար պետք է եւ իրենց իրավունքների եւ պաշտպանության տեսակետից պետք է, որպեսզի իրենք հանգիստ կան, լավ զգան իրենց ընտանիքներում, եւ այս առումով դա ամենևին չի նշանակում, որ պետությունը վերադարձնելով ընտանիքներ հրաժարվում է ինչ-որ կերպ նրանց հոգացության խնդիրները հոգալուց, բնական է, որ ոչ, եւ մենք հենց դա է իմաստը, որ մենք կարողանանք նաեւ պետության միջոցով, պետական միջամտության միջոցով այնպես անել, որ ընտանիքները, որտեղից որ գալիս են երեխաները, եւ այսօր կարողանան հետ ընդունել իրենց երեխաներին եւ նաեւ ապահովել այն անհրաժեշտը, որ պետք է երեխաների համար։ Ինչ փուլում է գտնվում հիմա այդ աշխատանքները։ Այստեղ արդեն Վանաձորում որոշակի աշխատանքներ է կատարվել եւ այսպես պետք է ասեմ, որ այս փոփոխությունների արդյունքում որոշակի գործընթացներ են դադարեցվել, բայց իմ ուշադրության ներքո են դրանք եւ մենք նաեւ որոշումը կառավարության պետք է լինի եւ հենց այս պահին էլ հաստատման փուլում է այդ որոշումը եւ իմ ուշադրության կենտրոնում է, որպեսզի հնարավորինս դա կազմակերպենք, որտեղ կարծեք թե մի մասը արվել է եւ մնացել է ամենակարևոր մասը, որը ըստ էության դեռ այսպես ընթացքի մեջ է։ Ես կարծում եմ, որ պետք է իհարկե հակառակ կողմից գա, բայց այնուամենայնիվ ընթացքի մեջ է եւ ես դրան այսպես արագացնում եմ։ Տիկին Քանդելյան, ինչ ռիսկեր կան այդ գործընթացի հետ կապված եւ ինչպես եք պատրաստվում դրան գրծել։ Ռիսկերը իրականում հենց այդ խոցելի հատվածի սոցիալապես անապահով ընտանիքների վերադարձը նշանակում է ինքնին արդեն խնդիրներ առաջացնող, որովհետեւ հենց բուն պատճառը, որի արդյունքում երեխաները հայտնվում են հաստատությունում, պետք է վերացվի, գոնե մեղմվի, եւ իրականում ռիսկը հենց այդտեղ է, թե ինչպես ենք կարողանալու դա կազմակերպել և անհատական մոտեցումը այստեղ ցուցաբերվում, յուրաքանչյուր երեխայի հետ կապված հարցեր ակնարկվում են և այդ հնարավորությունները մտածվում և այսպես երեխա առ երեխա, հա, որովհետև սա շատ կարևոր է, մենք գործում ենք մարդկանց հետ, ովքեր որ մեր ապագան ընկերտելու և մեր պետության։ Տիկին Քանդելյան, արդեն ծանոթ եք ոլորտի խնդիրներին, երևի թե ավելի խորապես արդեն սահմանել եք առաջնահերթություններ, թե որ խնդիրներն են ավելի հրատա, որոնք ավելի առաջնահերթ լուծման կարիք ունեն, թե ոչ։ Խնդիրները շատ են ու բազմաշերտ են ու խորքային են, բայց ինձ համար առաջնայինը երեխաների հետ կապված խնդիրներ, եւ պատահական չէ նաեւ առաջին այցը Երևանից դուրս մարզեր Գյումրի եւ Վանաձոր, հենց այդ առիթով եւ երեխաների հետ կապված կենտրոններ, որովհետև երեխաները պետք է այն պետությունը, որտեղ որ պաշտպանված են երեխաները, ունի ապագա, եւ մենք պետք է դա գիտակցենք եւ այդ ուղղությամբ շարժվենք, եւ երեխաները, որոնք որ ունեն էլ ավելի դրակարիքը, պետք է իմանան այդ մասին, որ պետության ուշադրության կենտրոնում է, սա կարեւոր է։ Դուք նշել եք, որ համակարգային բարեփոխումներ են անհրաժեշտ, սրանից փոխվում է նաեւ, որ հնարավոր է կադրային ջարդ լինի նաեւ թեկուզ տարածքային կառույցներում կամ չգիտեմ նախարարության։ Առաջին իսկ օրից ես եւ մեր նախարարությունը եւ ընդհանրապես բոլորի հետ շփումներում ասում եմ, որ իրենց այցեքարտը եւ իրենց աշխատելու նախապայմանը աշխատանքն է, լավ, որակյալ,
նվիրվալ աշխատանքը, որովհետև այն ոլորտը, որը մենք ենք ներկայացնում, իրականում գործում յուրաքանչյուր քաղաքացու հետ մեր պետության մեջ, եւ այդ առումով յուրաքանչյուրի արարքը, վարքը ցույց է տալիս մեր պետության դեմքը, եւ դա է լինելու իրենց աշխատելու երկարաժամկետ եւ ապահով աշխատելու երաշխիքը, ուրիշ ոչինչ։ Իսկ այն, ինչ կատարվում է համակարգում, ստանում ենք բազմաթիվ ահազանգեր, տարբեր տեղերից, տարբեր պատճառով, տարբեր մարդկանցից, եւ այդ բոլորի հետեւում կա եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառ ու գնահատական, եւ հիմնավոր եւ ոչ այնքան, այդ ամենով զբաղում են իր ապահ մարմինները, եւ ես իրենց հետ ծերտ համագործակցում եմ, որովհետեւ յուրաքանչյուր մեր աշխատակից պետք է իմանա, որ ոչինչ, այսպես այլևս ժամանակները փոխվել են, նրանք պետք է համազվածություն ունենան, եւ այն ուղերձը, որ իրենք գործ ունեն խոցելի խավի հետ, պետք է նրանց սթափեցնի եւ ցույց տա ճանապարհը, որով իրենք պետք է շարժվեն, իսկ այդ ճանապարհը որևէ չարաշահման, որևէ այսպես կամայականության դրսևորման, անթույլատրելիության միջավայրն է, եւ նրանք պետք է այդ մասին հստակ իմանան, ու գիտեմ, որ գիտեն։ Տիկին Թանդելյան, Վանաձորում եւ Լոռու մարզում ինչ խնդիրներ կան, հատկապես որ ասենք կոռուպցիոն ռիսկեր կան, թե չկան, ստացել եք ահազանգեր։ Իրականում բոլոր խնդիրները այսպես տարանջատելի չեն, ամենտեղ էլ նույն նմանատիպ խնդիրներ կան, եւ սա կապ ունի նաեւ տարբեր պատճառների հետ, այդ թվում նաեւ չափորոշիչների սուբյեկտիվության, ոչ հստակ լինելու, երկար ժամանակ այս կառույցները տարբեր նպատակներով օգտագործելու, այդ խնդիրները տարանջատված չեն հենց Վանաձորի եւ Լոռու համար, դրանք նույնական են ամբողջ Հայաստանով մեկ, եւ այո, ահազանգեր ստանում ենք բոլոր վայրերից, եւ բոլոր այսպես տեղերով էլ զբաղողներ կան։ Տեսակների բաց գտավ գլորիակարի ֆաբրիկայի հետ կապված խնդիրը, արդյոք ճանաչ եք դրան եւ ինչ լուծում եք պատրաստում առաջարկել։ Որ խնդիրը մամուլին այս պարագայում հասցնում եմ այն։ Գլորիակարի ֆաբրիկայում աշխատողները արտաշամ են աշխատում եւ դրա համար չեմ վարձատրվում։ Իրականում այդ խնդիրը աշխատանքային օրենսգրքի դիրույթից դուրս է, դա աշխատող եւ գործատու հարաբերությունների մեջ է։ Դուք գիտեք, որ ժամանակին եղել է աշխատանքի տեսչություն, արտոթի մեջ այդպես է հայտնի, որը որ զբաղվում էր այդ հարցերով, եւ ունենք նաեւ արմիություն, որը որ շատ թույլ է եւ նման հարցերի որևէ կերպ իմ գոնե ընկալմամբ չի կարողանում լուծում տալ եւ պաշտպանել աշխատակիցների շահերը։ Այդ առումով խնդիր կա, եւ ոչ միայն Գլորիայում, տարբեր տեղեր կան եւ տարբեր մարդիկ են ահազանգում այդ մասին։ Մյուս կողմից էլ պետք է իմանանք, որ այս պարագայում պետք է ինստիտուտներ աշխատեն, այս կարգնությունը ուժեղացվի, տեսչության մասով քննարկումներ կա, որը պետք է մտածել ինչպես վարվել, բայց ես կարծում եմ, որ աշխատակիցները նաև իրենց հերթին պետք է պատրաստ լինեն իրենց իրավունքները պաշտպանելու եւ դիմելու նաև դատարաններ այդ առումով, հաստեր տալու եւ դատական դատանի միջոցով լուծել խնդիրներ, սա կարեւոր է նաեւ, որ քաղաքացիներ ընդհանրապես շփվեն նաև դատարանի հետ, գործատուների հետ հարաբերություններում, որպեսզի գործատուն այդպես հանգիստ չլինի ու չկարծի, թե ամեն ինչ այդպես մարսելու է։ Եվ այդ առումով ես կարծում եմ, որ նաև իրազեկվածության անհրաժեշտություն կա աշխատակիցների մեջ իրենց իրավունքների մասին ինչ կարող են անելու միջոցով, եւ այդ աշխատանքը եւս պետք է պատշաճ կատարի։ Արդյունքները զորացնելու ինչ եղանակներ եք տեսնում նրանց անկախության ապահովումը, եւ այդ մասին քննարկումներ այս պահին կան նախարարությունում, եւ այն լծակները, որի պատճառով հենց այդ արդյունքները չեն գործում եւ անկախ չեն, դրանք պետք է վերանայվեն եւ մեխանիզմներ դրվեն այնպես, որ իրենց աշխատանքը լինի բացառապես անկախ գործատուներից։ Տիկին Թանդելյան, արդեն ներմուծվում է խնամատար ընտանիքի մոդելը, ինչ խնդիրներ կան այդ առումով, ինչ ծրագրեր կան եւ ինչ վերահսկողություն է իրականացվում, որպեսզի խնամատար ընտանիքը չդառնա այսպես ասած բիզնես։ Նախ եւ առաջ պետք է աշխատել այդ ընտանիքների հետ եւ բացատրել եւ շփվել իրենց հետ առայն, որ իրենք գործ ունեն երեխաների հետ, եւ բիզնես արտահայտությունը այստեղ անգամ տեղին չէ։ Հարցը նրանում է, որ ընտանիքի գաղափարախոսությունը պետք է պահպանվի այստեղ, եւ ես որևէ վատ բան չեմ տեսնում, որ պետությունը աջակցի ծնողների, մարդկանց, ընտանիքի, ովքեր որ պատրաստակամ են մեծացնել երեխաների, որոնք որ ի ծնե իրենցը չեն, այսպես որ նկարագրեմ։ Այդ առումով ես չեմ կարծում, որ այստեղ անհանգստանալու բան կա։ Հարցը նրանում է, որ մենք պետք է, պետությունը պետք է իր հերթին վերահսկողություն իրականացնի այցելի, տարբեր միջոցներով, այդ հնարավորությունները կա բնականաբար, եւ այդ երեխաները դուրս չմնան այսպես այլևս ուշադրությունից, եւ այդ առումով ես կարծում եմ, որ մշտադիտարկումներ եւ վերահսկողություն այն գործառույթը, որը մենք ունենք
պատշաճ իրականացնելիս մենք այդ խնդրի արդյոք չենք կանգնի, միևնույն ժամանակ մենք պետք է այսպես հստակ իմանանք, դա ընդունված մեթոդ է այն առումով, որ երեխաները իսկապես կկարողանան ընտանեկան միջավայր վայելել, որը ես կարծում իրականչուր երեխայի համար անհրաժեշտություն է։ Տիկին Թանդելյան, դուք արդեն չարաշահումներ եք նկատել ձեր ոլորտում, իրավապահների հետ ասել եք, որ համագործակցում եք, արդյոք կան արդեն հարուցված գործեր կամ գործեր, որոնք ընթացքի մեջ են, նյութեր են նախապատրաստվում։ Ավակահարույց գործեր այս պահին էլ կան, հենց բժշկական սոցիալական փորձակնության հանձնաժողովների հետ կապված, այդ խնդիրներից առնաբար տեղյակ եք։ Ես չեմ ուզենա կենտրոնանալ դրա վրա, փաստ է այն, որ մենք սերտ համագործակցում ենք իրավապահների հետ, ստանում ենք տարբեր նյութեր, տարբեր բովանդակ, որոնք անմիջապես ուղղորդվում են այնտեղ, և այդ առումով ուղղակի այդ մասին կարծում եմ պետք է ուղղակի իմանալ և պատշաճ աշխատել այլևս, և իմանալ, որ դա որևէ մեկի աչքի չի բրիպում, և քաղաքացիները այստեղ մեզ հետ շատ զերթ համագործակցում են, այնպես որ յուրաքանչյուր ոք այս ոլորտում աշխատող պետք է իմանա, որ չարաշահումները բացահայտվելու են և երկար կյանք չունեն, այնպես որ լավ կլինի, որ իրենք դա իմանալով այնպես աշխատեն, որ նման խնդիրների արդյոք չկան։ Տիկին Թանդելյան, իսկ նպաստների ու թոշակների արդյոք վարձրացում սպասում ես ժողովրդին շատերին հետաքրքրում։ Մենք այդ ուղղությամբ մտածում ենք, որովհետև ակնհայտ է, որ բյուջեի ռեսուրսները սահմանափակ են և արդյունավետության խնդիր կա։ Մենք պետք է աշխատենք այդ ուղղությամբ, նպատակներ կան, բայց ես չեմ ուզում այս պահին խոսել խոստումներ տալ, բայց պետք է իմանանք, որ մենք նաև այդ առումով այսպես ռեֆորմների և արմատական լուծումների կարիք ենք տեսնում ժամանակակից կնում։ Արդյոք սա նշանակում է, որ նախկին իշխանությունները վատ են կառավարել միշտ ձեր ոլորտը։ Եվ եղել է արդյունավետության խնդիր, ես այդ կարծիքին եմ, և հիմա էլ տեսնում եմ որոշ հնարավորություններ, բայց չէ ուզեմ այս պահին մանրամասնել այդ առումով, և ես ինքս էլ հաճախ քննադատել եմ անարդյունավետ ծախսերը, և այնպես որ դա դիտարկման տակ է, և մենք պարբերաբար քննարկումներում ենք, թե ինչպես վարվենք, որ ամեն դրամ փոխհատուցվի և հետ կա մեր ժողովրդին բարիքի տեսքով։